Հայկական հեռուստայի Էթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մեն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանևողություն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր օվենախորագրի շրջանակում։ Այս շաբաթով նախորագրի շրջանակում հայտնվեցին Նարեկ Քթոյանը, Ժակլին Սարխոշյանը։ Գուշակելու են նրանք ով նախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը։ Ամենից ամենապարտաճանաչ աստղեր։ Պարտաճանաչության թեմային մենք պարբերաբար անդրադառնում ենք, որովհետև դե պարտաճանաչությունը դերևս հաջողության հասնելու ամենակարևոր բաղկացուցիչներից մեկը։ Սկսվել է նոր տարին և բոլորս փորձում ենք մեր կյանքը սկսել նորից կամ վերանայելով անցյալը, կատարել սխալների ուղումներ և արդեն նոր տարին ապրել հաշվի առնելով այդ սխալները։ Հավատացնում եմ, որ մեզ հաջողության հասնելու համար պակասում է պարտաճանաչությունը, նախ սեփական անձի, ապա հասարակության նկատմամբ։ Այդ իսկ պատճառով մենք պարբերաբար անդրադառնում ենք ամենից ամենայն շրջանակում պարտաճանաչներին, բացահայտում մեր հայ հայտնիների մեջ, թե պարտաճանաչության որ հատկանիշներն են իրենց ավելի շատ օգնում հասնելու հաջողության, իսկ որ պարագաներում նաև խանգարում են կյանքում։ Մի խոսքով, հետաքրքիր բացահայտումներ և անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Ինչ հիշում եմ, միշտ եղել եմ պարտաճանաչ, ոչ մի տեղից չուշացող, խոստումս կատարող մարդ, Ռոման Բաբայան։ Եթե ինչ-որ մի պայմանավորվածություն ունեմ, կամ եթե ինչ-որ մի բան պիտի անեմ, ինչ-որ մի բան խոստացել եմ, անպայման պիտի լինի տենց, ոնց որ ասել եմ, որ ժամանակահատվածում, որ ասել եմ։ Դե մեծ դեր ունի իմ դաստիարակությունը, մամաս է դաստիարակել, տենց պարտաճանաչ, համ էլ միտե խոսալու տեղ ես ունենում, հա, դրանից լավ բան ինձ թվում է չկա։ Եթե խոսանք դպրոցից, ես իմ կյանքում, ինչքան որ դպրոց եմ գնացել, երբեք չեմ բացակայել ու չեմ հիշում տենց մի դեպք ու երևի չեն էլ կարող ոչ մեկ հիշացնել, որ ինչ-որ մի օր ես դասից ուշացած լինեմ։ Իմ ամբողջ դպրոցական կյանքում մի անգամ եմ բացակայել դպրոցից, դա էլ շատ սենց ինչ-որ խնդիր կար, բայց հավատացեք այդ ժամանակ էլ էի նեղվում, թե ինչի համար ես մի օր բացակայեցի։ Это ты виноват, что дядя Федор заболел. Это почему же это я? Почему, почему? Ты же напоил его холодным молоком. Խոսենք դասեր սովորելուց, հա, դպրոցից գալիս էինք, ինչ պիտի անենք, մտածում էինք, ոչ թե գնանք տուն դաս սովորենք, շուտ դպրոցը վերջացնենք, գնանք տուն, որ իջնենք բակ ու խաղանք։ Սենց էի մտածում, եթե գնամ տուն, շուտ փոխվեցի ու իջա բակ խաղացի, այս դեպքում հաստատ ինձ շուտ տուն կկանչեն։ Դրա համար շուտ հասնում էի տուն, առաջինը որ անում էի, դա դասեր սովորելն էր, ամեն ինչ պատրաստում էի, օրագիրը լրացնելով, տետրերը դնելով, ու նոր արդեն պատրաստ իջնում էի բակ, համ էլ այդ դեպքում ավելի երկար էի խաղում։ Թերևս բոլոր նրանք, ովքեր հասցրել են աշխատել Ռոմանի հետ թատրոնում կամ նկարահանման հրապարակում, միաձայն կփաստեն, որ չի եղել և ոչ մի դեպք, երբ Ռոմանը ուշացել է։ Թատրոնում իմ ընկերները կհաստատեն ու բոլորը գիտեն, երբեք փորձից չեմ ուշանում։ Մենք ունեինք մի դերասան տարիքով, Ձյաձ Ռոբերտը, իրար հետ պայմանավորվում էինք այդ օրը ովա հաղթելու։ Նոր էր եկել մեր թատրոն, ինքը մի շուտ ա գալիս։ Իրար հետ շփվեցինք, հասկացանք, որ երկուսս այդ առումով շատ նման ենք, 10:30 ամենաուշը մենք լինում էինք թատրոնում։ Մի հատ իրար հետ սուրճ էինք խմում, մի կես ժամ խոսում էինք, մինչև հավաքվում էին։ Ինչ ես գալի։ Սոված կլես։ Երկու փավիդորի ձվածեղ կուտ էի։ Ձվածեղ եմ դուք։ Սերիալում լինում ա, գնում ես մի ժամ, երկու ժամ, կարող ա եւ 3 ժամ, բայց սենց եմ մտածում, եթե ինքը ստեղծագործական process ա, ես դա նորմալ եմ համարում։ Եթե ուշանում ա, եթե դու պիտի սպասես ինչ որ մի բան, դրան այդ ընդունում եմ, արվեստի մեջ կարելի է սպասել։ Այդ ամենին Ռոման Բաբայանը հավելեց։
Միշտ խոսքս կատարում եմ, եթե ասում եմ, ես ինչ բանը սենց պիտի լինի, կամ ես ինչ բանը ես պիտի անեմ ինչ-որ մեկի համար, անպայման անում եմ, որովհետև, երբ որ մտածում ես մարդուն խոստացել ես, որ ես ինչ բանը ես քո համար կանեմ, կարելի է, չի կարելի, ինձ լավա թե վատա, կապ չունի, եթե ես խոստացել եմ, ես իմ խոսքի տերն եմ լինում։ Պատասխանատվությունը իմ կյանքում հաջողության գրավական է, չգիտեմ, չեմ փոխվի, կմնամ նույն պատասխանատուն, նույն ճուշացողը, նույն խոսքի տեր անձնավորությունը։ Փորձենք հնարավորինս ապրենք ճիշտ ու պատասխանատու լինենք մեր բոլոր արարքների, ասելիքների համար։ Գնացքներ, ինքնաթիռներ, ներկայացումներ, հյուրախաղեր, ուղիղ եթերներ եւ այլն եւ այլն։ Նման խիտ աշխատանքային գրաֆիկի պայմաններում աստղերն ուղղակի պարտավոր են լինել պարտաճանաչի ճշտապահ, այլապես չեն հասցնի այդ խենթ տեմպոռիթմի մեջ ամեն ինչ հասցնել կատարել։ Այսպես օրինակ իսկական լեգենդներ են պատկվում հայտի երգչուհի Լայմա Վայկլեյի պարտաճանաչության եւ ճշտապահության վերաբերյալ։ Երգչուհու հետ աշխատող ադմինիստրատիվ խումբը, պարային խումբը, բեք վոկալիստները, որոնք տարիներ շարունակ աշխատում են երգչուհու հետ, միաձայն բոլորը փաստում են, որ Վայկուլեն երբեք որևէ տեղից չի ուշացել, միշտ հայտնվել է ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում եւ երբեք չի սպասացրել ոչ իր աշխատանքային կոլեկտիվին եւ ոչ էլ իր սիրելի հանդիսատեսին, միշտ հայտնվել է ժամանակին։ Ձեզ կես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին եւ իրենց անկեղծ խոստովանություններն այս ամենի վերաբերյալ։ Պարտաճանաչությունն ու ճշտապահությունն ինձ համար ունեն առանձնակի նշանակություն, թե աշխատանքի եւ թե անձնական կյանքում։ Յուրի Իգիթխանյան։ Հիվանդագին դարձրեց այդ ամեն ինչը ինձ, իհարկե թատերական ինստիտուտը։ Ցավոք Հայաստանում եւ մեր մենթալիտետի մեջ, եթե պայմանավորվածությունը ժամը 5-ի վրա է, ասենք դա նորմալ է, որ հանդիպումը սկսվի 6-ին։ Ես դա չեմ մնկալել ու միշտ ինձ դա նյարդայնացրել է։ Արա էս Հրանտ ինչ եղավ է, Հրանտ! Հրանտ! Մեր ընտանիքում թեթև խնդիր ունենք, կնոջս Անուշը շատ հետաքրքիր բան ասեմ, 10 րոպեում ինքը կարա հավաքվի դուրս գա, բայց ճիշտ ժամանակին լինի այնտեղ, որտեղ որ պետքա լինի։ Ու մի դեպք եղավ, որ հարսանեկի ենք հրավիրված, մենք ուշանում էինք, երգում էի, որ նյարդերս հանգստանան, ծիծեռնակ երգներ, ու պրիտոմ ես փորձում էի դա երգել ֆալցետով, հիմա հենց որ մենք միտեղ ինչ-որ ուշանում ենք, կամ խցանում է լինում, ես սկսում եմ երգել ծիծեռնակ, ծիծեռնակ։ Բոլոր նրանք, ովքեր գոնե մեկ անգամ առիթ են ունեցել աշխատել Յուրայի հետ, փաստեն, որ ինքը ծայրաստիճան ճշտապահ անձնավորություն է։ Իր մոտ ամեն ինչ գծված է րոպե առ րոպե։ Եթե ես ունեմ պատասխանատու հանդիպում, աշխատանք, նկարհանում, ինչ-որ միջոցառում, բոլորը գիտեն, որ մոտարապես 1 ժամ շուտ այդ միջոցառումից պետքա գտնվեմ այն վայրում, որտեղ դա ամեն ինչը անցկացվում։ Ես հասկանում եմ, որ գնալու եմ և անկեղծ սպասեմ։ Լավ էլի Հրանտ, լավ էլի։ Ախա դու միշտ պետք է ուշադրես Սարինա, Սարինա շուտ դրա մարդիկ 5 ժամ քեզ են սպասում, Արմեն։ Իհարկե հետո ասում ես դե լավ էլի, կարայի ասենք մի փոքր ավել, չգիտեմ, զբաղվեի ինչ-որ մի ուրիշ գործով, բայց հետո երբ որ հասկանում ես, բավ որ ամեն ինչ պունկտուալ սկսվում է ու դու չկաս, դրա համար ավելի լավ է լինել պունկտուալ։ Ինչ խոսք, պարտաճանաչությունն իր մեջ ընդգրկում է ոչ միայն ճշտապահությունը եւ ճիշտ ժամանակին տեղում հայտնվելը, այլ նաեւ մեկ այլ ոչ պակաս կարևոր հատկություն՝ խոսքին տեր լինելը։ Պարտաճանաչությունը դա քո խոսքի տեր լինելն է։ Պետք է հարգես, որ քեզ էլ հարգեն։ Թերևս շատերը կփաստեն, որ հաջողության գրավականներից մեկը հենց պարտաճանաչությունն է։ Այդ պատճառով Յուրան իր որդիների մեջ արդեն այս տարիքից սերմանում է պատասխանատվության եւ պարտաճանաչության հիմունքները։ Օրինակ Սերգեյը ինքն ունի ձեռքով գրված օրակարգը, որտեղ ինքը ժամերով, դե իհարկե մենք իրար հետ մշակել ենք, գրված է, որ ժամին է իր մուլթ նայելու ժամը, նախաճաշելու ժամը, եթե կա դպրոցի ժամը, հիմա արդեն ինքը ապրում է հենց այդ գրաֆիկով, փոքր նայում է ինչ անում է մեծը, նույն ձև շարունակում է։ Այդ ամենին Յուրայի Գիտխանյանը հավելեց. Իրականում յուրաքանչյուրս մեր մեջ պետքա վերանայենք ինչ-որ բաներ,
մանավանդ հիմա։ Եվ վերանայելու մի հոդվածներից մեկը նաև այդ պատասխանատվության զգացումը և խոստումը կատարելու զգացումը։ Չի կարելի օդի մեջ ինչ-որ բաներ անել ու ասել, ու հետո ասել, վայ, հա, լավ, թե լավ, այտենց ասեցի, հիմա սենց կանենք, ոչ, մենք ապրում ենք 21-րդ դարում, և այս դարում ամենակարևորը ժամանակն է, ով արագ կողնորոշվում է և արագ կարողանում է դասավորվել այդ ժամանակի մեջ, իհարկե նայել շահող դիրքերում է։ Будем собираться шаг за шагом, и только так мы сможем взять эту высоту. Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենաբարձրաճանաչ աստղերի թեման, կուզեմ հիշատակել նաև մեր ազգակցուհի Ռոքսանա Բաբայանի անունը։ Ռոքսանան միշտ հիշում է մի դեպք, երբ ինքը ոչ իր մեղքով ուշանում է շատ պատասխանատուի ելույթից, խոսքը Սամարայի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից կազմակերպված կորպորատիվ երեկույթի մասին էր, որտեղ պետք է ելույթ ունենար նաև երգչուհին։ Իր ուշանալու պատճառով երգչուհին այդքան էր նյարդայնացել, որ քիչ էր մնում կորցներ իր ձայնը։ Բարեբախտաբար բոլոր հրավիրված հյուրերը մբռնումով մոտեցան Ռոքսանայի ուշանալուն, և այդ ընթացքում մեծ հաճույքով ճաշակում էին սրահի բուֆետում ներկայացված հյուրասիրությունները, և իրենց համար ժամանակը անցավ աննկատ։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շոքերտի մասնակիցներին։ Պարտաճանաչությունն իմ մեջ մանկուց սերմանել է մայրս, որը միշտ հետևողական է եղել, որպեսզի իր զավակները դաստիարակվեն որպես պարտաճանաչ, ճշտապահ և պատասխանատու մարդիկ։ Մարգարիտ Խաչատրյան։ Ունեմ խիստ շատ պարտաճանաչ մայրիկ, և մենք սովորել ենք, որ պիտի ամեն ինչ անել ճիշտ ժամանակին և շատ պարտաճանաչ։ Գնացինք Գագիկ Ռուզան Վերջտուն։ Գագիկ Վերջ Եվ այդ պարտաճանաչությունը դարձել է բնավորության գիծ, պիտի ասեմ այն մասին, որ դերասանը, երբ հայտնվում է թատրոնում, իսկ թատրոնը այն տեղն է, որտեղ պահանջվում է զինվորական կարգապահություն։ Ժիվա, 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 пошли, пошли, пошли! Ժիվա, ժիվա, ժիվա! И ты тоже, Итан, к берегу матрос. Այն խոսքերը, որ հնչեցրեց լուսահոգի մեծ ընվարպետ Գերվանդ Ղազանչյանը մի առիթով էր, երբ ներկայացման պրեմիերան էր, և մեծագույն հարգանքով և մեծագույն շուքով պարոն Ղազանչյանը ներկայացնում էր, խոսում ներկայացման, բեմադրության, բեմադրողի մասնակիցների մասին, փաստորեն ես լսեցի հետևյալ խոսքերը, որ ինձ շատ շոյեց և էլի պարտավորեցրեց։ Պարոն Ղազանչյանը բոլոր մասնակիցների մասին ասեց իր հարգալից խոսքը, հերթը հասավ ինձ և ասաց. Մարգարիտ Խաչատրյանի տաղանդի մասին կարծում եմ անիմաստ է խոսել, և ասեց, դե որ տաղանդավոր չլինի մարդը, ինչ գործուլի թատրոնում, և ասաց ամենակարևոր խոսքերը։ Նա ասաց, որ ուզում է Մարգարիտ Խաչատրյանի մասին ասել, որ նա շատ պարտաճանաչ դերասանուհի է։ Մարգարիտն անկեղծ խոստովանում է, որ կյանքում ամեն բան կարող է պատահել, երբ ոչ սեփական մեղքով կարող ես ուշանալ կամ չկատարել խոստումդ։ Պիտի անկեղծ լինեմ, հենց այսօր, երբ գալիս է ամենից ամենայիմ շատ սիրելի հաղորդաշարի հյուրը դինելու, պատահեց հետևյալը, կահույքագործեր պետք է գային, ես խառնվել եմ իրա և ասում եմ, տղաս, ժամը 15:00-ին ես պետք է լինեմ տաղավարում, և տղաս ժպիտով ասել, պատկերացնում ես մայրիկ, այսօր ամենապարտաճանաչները հաղորդաշարի հետ կապված դու գտնվել ես այնպիսի մի անհեթեթ սիտուացիայում, որ բավոր հանկարծ ուշանաց, կենտրոնացա, զանգեցի Լիաննային, խնդրեցի, որ եթե հնարավոր է, եթե 10 րոպե ես ուշանամ, կներեք, նա իհարկե համաձայնվեց, եւս մեկ անգամ Լիաննաս ասաց, որ բայց հիշում եք, չէ, ամենապարտաճանաչ հյուրերը այսօրվա թեման է, չեք պատկերացնի ինչպես եմ խառնվել իրար, կարճ ասած կարողացա լուծել, մարդու մտքին տեղ լինի։ Մարգարիտն անկեղծ խոստովանում է, որ լինելով պարտաճանաչ պատասխանատու անձնավորություն չի սիրում, երբ իր նկատմամբ չեն վարվում նույն տրամաբանությամբ։
Ես միշտ հարց եմ տվել ուշացող անձնավորությանը։ Պատճառները դնում եմ մի կողմ։ Ինչու է քեզ թվում, որ ես պարտավոր եմ քեզ 10-ից 20 ժոպե սպասել։ Ինչու է քո այդ անհարգալից վերաբերմունքը իմ հանդեպ։ Բայց ես համոզված եմ, որ նման մարդիկ անհարգալից են վերաբերվում հենց իրեն, որտեղ վարքագծով է ձևավորվում մարդու մասին կարծիքները։ Հրանտ! Ես էլ քնած ես։ Եվո շուտ արա ինչի ուշացան։ Նման դեպքում միշտ ասում եմ, «Վայ, նեղացել ես ինձանից»։ Ասում եմ, «Ոչ, ես նեղանում եմ միայն իմ արյունակիցներից, իսկ շրջապատող ինձ մարդկանցից ուղակի հիասթափվում եմ կամ կազմում եմ իմ կարծիք»։ Շարունակելով ռուսական ամենից ամենապարտաճանաչ աստղերի թեման, կուզեմ հիշատակել Մեծար գոտերասան Սատիրա թատրոնի գեղարվեստական ղեկավար Ալեքսանդր Շիրվինդի անունը։ Ասել, որ Ալեքսանդր Անատոլիևիչը ճշտապահ ու պարտաճանաչ անձնավորությունը նշանակում է ոչինչ չասել։ Նա ծայրաստիճան պարտաճանաչ ու ճշտապահ անձնավորություն է, ինչի մասին միշտ վկայում են իր ընկերներն ու գործընկերները։ Ինձ համար ուշանալ գնացքի ծոթանավից մեծ ցանցագործություն չէ, այ ուշացումը փորձից կամ աշխատանքից, այ դա ինձ համար անընդունելի է, միշտ անկեղծ խոստովանում է Ալեքսանդր Անատոլիևիչը։ Հետաքրքրականն այն է, որ Ալեքսանդր Շիրվինդը իհարկե ոչ մի տեղից չի ուշանում և ծայրաստիճան պարտաճանաչ անձնավորությունը, այնուամենայնիվ նա ժամացույցներ չի սիրում։ Ի տարբերություն իր ընկեր երջանկահիշատակ դերասան Միխայել Դիրժավինի, որը ուներ հայտնի ապրանքանիշերի ժամացույցների մեծ հավաքածու։ Ինձ համար ամենևին կապ չունի, թե ինչ ապրանքանիշ է գրված իմ ժամացույցի վրա, կարևորը, որ սլակները ինձ ճշգրիտ ցույց տան, թե ժամը քանիսն է, անկեղծ խոստովանում է Ալեքսանդր Շիրվինդը։ Դες ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շաքերթի մասնակիցներին։ Շատերը մեզ հետ համամիտ կլինեն, որ վերջին 10 տարիների ընթացքում հաճախ ծնվում են ինդիգո երեխաներ, երեխաներ, որոնք առանձնահատուկ են իրենց գերբնական տաղանդներով և շնորներով։ Նման ինդիգո երեխա Դավիթ Պետրոսյանը 5 տարի առաջ ծնվեց Յուրի և Սյուզի Պետրոսյանների ընտանիքում։ 5 տարի սպասել ենք Դավիթի ծնունդին, երազ տեսա ես, այնպես Աստված երազիս ասաց, որ դուք երեխա եք ունենալու ու մեկ ամիս չէր անցել, արդեն Դավիթի դուրի մացանք, ինքը արդեն 6 ամսական էր, իր ուժը նկատում էր, ձեռքը որ ծեղում էր, երևում էր էլի, որ ոչ բնական ուժի տեր է։ Երբ արդեն 2 տարեկան էր, որոշեցինք մարզումները սկսել, ֆանտաստիկ արդյունքներ էր ցույց տալիս։ Միջև 4 տարեկան պարապել ենք տանը, 4 տարեկանից այնպես որոշեցինք, որ փորձենք ռեկորդ սահմանել։ Առաջին ռեկորդը մեր եղել է մեքենա պետք է հրեր Դավիթը։ Որոշել էինք թեթև քաշի մեքենա, որ հրի մոտարապես 1300 կիլոգրամ։ Ինքը ասաց, որ դա շատ թեթև է, ընտրեց ավելի ծանր մեքենա և պատվով դուրս եկավ։ Հետո նույն օրը ևս 2 ռեկորդ սահմանեց, մեզ հայտնի ռեկորդը, որը նվիրվեց մեր Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանին, զախ ձեռքով 56 վայրկյանում 1 ժամ հետո նորից ռեկորդ սահմանեց, աջ ձեռքով արդեն նույն ռեկորդը։ Դավիթիկ, ետ մենք առաջի անգամ հանդիպեցինք, երբ որ ցուցազնագիր էր ստացել ինքը և որոշել էր նվիրել Ռոբերտ Աբաջանին։ Դիպլոմները որ ստացանք, գնացիկ Ռոբերտ Աբաջանս տուն, իմ դիպլոմը տմեցին իր պապիկին ու շնորհագրեցին։ Հազեց ցուցազնագիրը, հայրն ասաց, որ պետք է այն ռեկորդներից մեկը, որ դու նվիրել ես Ռոբերտին, պետք է ցույց տաս։ Երեխայի մոտ արդեն զգացվում էր պատասխանատվությունը, հենց սկսելու պահից հայրը կողքից հուշում էր, որ սա մեր զինվորի համար է, մեր հերոսի համար է, և ոնց որ թե իրեն մոտ դա թև էր տալիս, ուժ էր տալիս, և շատ հեշտությամբ ինք հետ կատարեց։ 11 զինվորների համար, 12, 13,
Համեմատում եմ Ռոբերտի հետ եւ զգում եմ, որ ինչ որ ընդհանուր բաներ կա երկուսի մեջ։ Երբ որ ինքը լծվում էր այդ գործին, ինքը մեծ պատասխանատվությամբ էր վերաբերվում եւ ես բազմիցս ասել եմ, որ նա այդ քայլին դիմեց ինքնազոհության, իր վրա դրված բարդականությունները կատարելու իր ինքերասիրության, իր մարդասիրության շնորհիվ։ Ռոբերտ Աբաջանը բոմբը քցել է, թուրքեր եկել են, թուրքերն էլ մահացել, ինքն էլ է մահացել։ Եվս մեկ ռեկորդ Դավիթը նվիրել է մեր արցախյան հերոսներից Արայիկ Խանդոյանին, միայնակ գայլին։ Եվ հաջորդ ռեկորդը եւս Դավիթը արդեն ինքն է որոշել, նվիրելու ենք մեր հերոսներից Քյարամ Սլոյանին։ Ինչ պիտի անես։ Երկու մատով ավտոկաշեմ։ Որպես հարգանքի նշան մեր բարեկամ Եզդի ազգին եւ հերոս Քյարամին։ Ֆիզիկականի հետ կապված հիմնականում ես եմ Դավիթի հետ աշխատում տանը, քանի որ ես էլ ողջ կյանքի ընթացքում տարբեր սպորտներով եմ զբաղվել, մասնագիտության փրշեջ փրկարար եմ, այնտեղ էլ շատ բաներ սովորել եմ ու փորձում եմ գիտելիքները տալ, դե իսկ սպորտի բնագավառում տեխնիկայի հետ կապված ճիշտ շարժումների, մկանների զարգացման հետ աշխատում են արդեն պրոֆեսիոնալներ։ Զանգեցին եւ ասցին՝ մի հատ տաղանդավոր երեխա ունենք, ուզում ենք որ սպորտով զբաղվի, հենց քո սպորտաձևով։ Մտածեցի, որ սովորական երեխաների նման ուղակի ուզում են վերել մարզումներին, որ մի քիչ կամքով ամրանա, ֆիզիկապես ուժեղանա, բայց այդ օրը գնացի ու հանդիպեցի Դավիթին, եկել էր իր ծնողի հետ, ասի օրինակ ինչա կարողանում անել, հենց այս պայմաններում կարա մի ձեռքի վրա ժիմանի, ճիշտ ասած սկզբից չհավատացի, հետո ռինգին մոտ են կանգնած, կատակով ասացի դե որ կարողա թող մի հատ փորձի էլի դերամ ոնց է կարողանում, ի զարմանս ինձ առանց տականալու, առանց ոչ մի բան Դավիթը իջավ, սկսեց ժիմանելը, հենց այդ պահից հասկացա, որ երեխայի մեջ կա տաղանդ ու մենք պիտի հետևողական լինենք, որ այդ երեխան հասնի բարձր ցուցանիշների։ Փորձեմ ամեն ինչ անել այն պայմանները ստեղծել, որ ինքը կարողանա առաջ գնալ։ Իհարկե ինձ օգնում է նաև կոնկրետ իր մարզիչը, Վարուժան Մխիթարյանը։ Դավիթ հետ ծանոթացել եմ տեսահոլովակի նկարանման ժամանակ, ոչուր երեխա էր պետք, հերեցին Դավիթին։ Դե պատմեցին, որ շատ ուժեղ տղա է, ռեկորդներ է սահմանում, դե մտածում ես, չգիտեմ, դե հա քաշում է, բայց տեսահոլովակի մեջ այդպես մի տեսարան կար, որ որպես հերու տղա պիտի ինքին շատ ուժեղ գրկեր, հենց գրկեց վիզս, իրոք խեղտվում էի։ Դավիթ իր ուժեղ լինելով հանդերձ շատ համեստ, շատ խելոք ու շատ լսող երեխա է, ամեն ինչը շատ շուտ ըմբռնում է ու այդ տեսահոլովակից հետո սկսեցինք ես ու Դավիթը ընկերություն անել։ Մանկության հուշեր տարից պատերազմական գործողությունները գնում էր եւ որոշել էին դրամա հավականել, ես անպայման որոշեցի մասնակցել մատենադարանի մոտ։ Պետք է սահմանել ռեկորդ ու մեքենա քաշեր տոննա 400։ Անընդհատ հայրը կողքից հուշում էր, սա մեր զինվորների համար է։ Եվ անընդհատ այդ հուշելուց ինքը ոգևորված այդ իր աշխատանքը, իր գործողությունը կատարեց։ Դեպ այդ ակցիան նվիրված էր մեր հայ զինվորներին, որի ընթացքում հավաքվեցին գումարներ եւ ուղարկվեցին մեր համահայկական հիմնադրամին։ Փոխացելու եմ զինվորներին։ Ո՞նց ես աշխատել, բա։ Մատը լավ է։
Հետո ասացի Դավիթ, իսկ ուզում ես ավելի մեծ մեքենա քաշես, քաշով ավելի մեծ։ Ասեց, հա, ուզում եմ քո մեքենան։ Այն մեքենան, որ սերիալում նկարվում ես։ Ճիշտ ասած, որոշել էինք հենց ամսի 10-ին մեկ օր համացանցով հայտարարություն տային, որպեսզի ժողովուրդը հավաքվեր, որի ընթացքում գումար կհավաքվեր ու էլի կփոխանցեինք հիմնադրամին ու համել ռեկորդը կսահմաներ, բայց ցավոք չեղավ, բայց պետք չի հուսահատվել։ Որոշել է, որ ռոմանի մեքենան 2 մատով քաշեմ, համը որ քշեմ։ Որոշ մարդկանց հետ նպատակ ենք դրել, որ կարողանանք Դավիթին համաշխարհային Գինեսում ներկայացնել, եւ առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ջուսազնագրքի հիմնադիր եւ տնորեն պարոն Վարդան Թովմասյանին, որը որ ամեն հարցում կանգնել է Դավիթի կողքին։ Միասին, այսպես ասած, փորձում ենք նաեւ ինչու՞ չէ կառավարության միջոցով ներկայացնել Դավիթին համաշխարհային Գինես։ Այսինքն հավաստագիրն է, որտեղ աջձեռքի և ձախորդի վրա Դավիթը կկատարել է հերուցանումը 11 անգամ, բայց այսօր 21 անգամ։ Ամենաշատը սիրում եմ զինվորներին, որտեղ իրա գնացել եմ նրա համար իրաց կյանքն է զոհել։ Իսկ դու դրա համար ի՞նչ ես անում, որ հլը փոքր ես։ Ռեկորդ եմ զախմանում։ Ու նվիրում ես մեր հերոսներին, ապրես։ Աջձեռքի և աջորդի վրա 10 անգամ, այս անգամ 23 անգամ։ Սա քեզ, Դավիթիկ ջան, ես ուզում եմ իմ խոնարհումը բոլոր այն մարդկանց, ովքեր գործրեցին այս պատերազմում ևս, իրենց հարազատ երեխաներին, հայրերին, որդիներին, ծնողներին, և խոնարհվում եմ այն բոլոր նահատակների առջև, ովքեր իրենց կյանքը զոհեցին նորից հայրենիքի պաշտպանության համար։ Ես խոնարհում եմ բոլոր մեր հերոսների առաջ, քանի որ մենք նրանց շնորհիվ ենք, որ այսօր ապրում ենք, խոսում ենք, արարում ենք։ Փառք ու պատիվ և հավերժ հիշատակ նրանց։ Ես ցանկանում եմ մեր հայ ազգի միասնություն, որպեսզի կարողանանք դուրս գալ այս պայքարից, փառքով դուրս գանք և միամուր լինենք և նորից շարունակենք կյանքը։ Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի աստղերի թեման, որոնց կարելի է դասել պարտաճանաչ աստղերի թվին, կուզեմ հիշատակել նաև հայտնի երգիչ Ալեքսանդր Բույնովի անունը։ Միանգամից նշեմ, որ Ալեքսանդր Բույնովը միշտ սիրում է ուշանալ տարբեր առիթներից և ատում է ժամացույցը։ Իր համար ամենևին կապ չունի, թե որ ժամն է, շաբաթվա որ օրն է, ամիս ամսաթիվը, մեկ-մեկ նաև տարին։ Այս պահին հարց առաջանում, թե այս պարագայում ինչպես կարելի է Ալեքսանդր Բույնովին դարձել պարտաճանաչների թվին, սակայն այս փաստը Ալեքսանդր Բույնովը մեկնաբանում է իր փոքրիկ թուլությունով։ Բանն այն է, որ երգիչը ծայր աստիճան շատ սիրում է բարձր արագություն և վերջին վարկյանին մեծ արագությամբ տեղ հասնել իր համար գերագույն հաճույք է։ Այլ հարց է աշխատանքը։ Այստեղ Ալեքսանդր Բույնովը շատ պարտաճանաչ է, նա երբեք չի ուշացել և ոչ մի համերգին, ասեմ ավելին, որ երբ ինքը իր խմբի հետ ուղևորվում է հյուրախաղերի, ապա իր մոտ առաջանում է ծայրաստիճան, տագնապային վախ, հանկարծ չուշանալ օդանավից կամ գնացքից։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին և իրենց անկեղծ խոստովանություններն այս ամենի վերաբերյալ։ Պարտաճանաչ և ճշտապահ դարձել եմ շնորհիվ սպորտին, որով զբաղվել եմ դեռ մանկության տարիներից։ Լիլիթ Գալստյան։ Երրորդ դասարանից եմ ես գնացել գիմնաստիկայի, դրանից հետո սոսիալ-մարտի, երբ որ անցա 5 տարի, ժամսլակի ուղղությամբ, ճիշտ, կոնկրետ, ժամով,
Утел, кнел, парапел. Я не знала, ела ты или нет, поэтому приготовила. Все, как ты любишь, чеддер. Ударма партачанеш, бенаканабер дрянец, это артен зугахернерес, анскасным кянки. Кандипумнер, асацин терлинель. Нетель шатмеца масам порт ганери, это сенкерюсюнану, миранцица ти дастиракуме, сели соворуме. Ну, химиква сэрунда, хамигуце, там они ничего чуни, бэцет, эн... Вортах ворьез дастиракуме, лем, хенере. Болора пенсен. Или допросить это, или там они чарты. Институт Соворел, Ашхатанкитех, ва. Ненстегере Машхате, Вортах Чайкара, Партачан, Анчичелина, или? Один экземпляр. И как девочки должны его читать? По очереди? Нет, я сделала две копии. Я их переплела и поместила в обложку, чтобы они не выглядели как рукопись. А это запасная? Ну так, знаете, на всякий случай. Лилити хэт арончутюн ունեցող մարդիկ կպաստեն, որ եթե ինքն ինչ-որ բան խոստացել է, ապա այն անպայման դարնում է իրականություն։ Եթե ասել եմ, որ ես պետք է անեմ, ես դրա լուծումը կտամ, ես այդ որոշումը կկայացնեմ ու մինչև վերջ ես այդ ամեն ինչը կհասցնեմ իր վերջակետին, ուրեմն հաստատ անելու եմ։ Դա ված բան էլ կարա լինի։ Ված բաներն է ասեմ, անեմ, էլ։ Եթե ես ինքս իմ համար պիտի ինչ-որ մի բան անեմ, դա միգուցե չանեմ։ Բայց ինչը երկրորդ անձին է վերաբերվում իմ դիմացինին, ես էդի պիտի անեմ, ինչ գին ուզում եմ լինի։ Լիլիթն անկեղծ խոստովանում է, որ իր ծայրաստիճան պարտաճանաչությունն ու ճշտապահությունը երբեմն դառնում են անտանելի իր գործընկերների համար։ Սակայն ինքը չի պատրաստվում փոխվել, քանի որ վստահ է, որ դա է աշխատանքի հաջողության կարևոր գրավականներից մեկը։ Եթե վերցնենք ոլորտներից, նու նկարահանումներ ասված է, ինքը ճշտապահության հետ բաց արձակապ չունի։ Միշտ ամեն ինչ փոփոխվում է։ Բայց ամենայն դեպս, եթե ասում են այդ ժամին, այնտեղ դու միշտ պետք է անդեղ լինես։ Բայց եթե մնացած բնագավառներից նայեմ, մնացած աշխատանքները, որոնք որ անում եմ, ժամանակին տեղում ու նեղվում եմ շատ այն մարդկանցից, որոնք որ սարսափելի շատ են, ում պատճառով ես սպասում եմ։ Ինչ մի քիչ կարողացեք ժամանակի մեջ տեղավորվել, որտեղ դրանից զուգահեռ արդեն անցկացնում ենք տեսակը։ Ինչ տեսակի մարդ ես դու, եթե դու ժամանակի մեջ ուշանում ես, всё, ուրեմն դու կարաս ամեն հարցերի մեջ գլուխ պահես, ամեն հարցերի մեջ ուշացնես։ Միջազգային մակարդակի։ Գրեցիք։ Իկեր ուշանում։ Ձերքից գնացել եք։ Ռասպուստինից չիք։ Կներեք Արմեն Միսակովիչ։ Այո, շարվարս պատրվել էր Մամասկարում։ Պապատել չեր գալու։ Շատ-շատ-շատ-շատ ժամանակներ լինում է, որ մենք ժողով ենք անում, պետք է այսինչ ժամին, այսինչ տեղում լինենք և կարողանանք բոլորս մեր գծերը ունենանք, ով ինչով ազբաղվում։ Պատկերացու այդ ամբողջ բուրուն խոսակցության ժամանակ մեկ է ուշացած մի 5 հոգի գալիս են։ Ինչ անես այդ մարդկանց, նստացնես 20 հոգու սպասացնես, որ այդ 5 հոգուն նորից բացատրես ինչ պետք է անես։ Դրա համար այդ 5 հոգուն ասում ես գնացեք, հաջորդ անգամ որ պետք լինեք, կասենք կգաք։ Ու անում ենք 20 հոգով 25 հոգու աշխատանք։ Գային էր պապայի ավտոր կանգնացրել, ուշացա։ Այդ ամենին Լիլիթ Գալստյանը հավելեց։ Պատճառանջ կլինես, կհասնես ամեն ինչին։ Չես լինի, այնա։ Մեծամասնությունը չեն։ Ամենից ամենան շարունակում էր եթերը և բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենապարտաճանաչ աստղերի մասին, շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Բալետում, եթե պարտաճանաչ, պատասխանատու, ճշտապահ ու կարգապահ չլինես, վստահ ոչ մի հաջողության չես հասնի։ Այդպես իմ պարուսույցի կողմից դաստիարակվել եմ ես, և այդպես այսօր ես դաստիարակում եմ իմ սաներին։ Ժակլին Սարխոշյան։ Երևի եթե ես չընկնեի պարարվեստի ուսումնարան, ես չէի հասկանա այդ պարտաճանաչության ընդհանրապես գագաթնակետովորն է։ Այդ դիսցիպլինան, որ պարարվեստի ուսումնարանում մեր մեջ դնում են, ժամը 8-ից կես են դասերը սկսում, բայց որպես պարտաճանաչ մարդ դու պետք է լինես ժամը 8-ին դասարանում։ Նախ մտնես դասարան, օդափոխես, ջուրը բերես, որ գետինը հետո ջրես։ Եթե դու չբերես, նախ քեզ դասարան չեն թողնի և կզրկեի մի շաբաթ, որ դու ընդհանրապես չմասնակցեիր դասական պարին։ Իսկ եթե դու դասական պարին չես մասնակցում, դու կորցնում ես քո ամենակարևորը։
հետագայում էլ, երբ որ գալիս ես ներկայացումի, մի 3 ժամ շուտ, նախ գալիս ես անում ես մեյքափը, հետո նորից գնում ես տաքանալու, պատկերացնեք, եթե բալետի պարուղը ժամը 7-15 պակաս նոր մտներ դահլիճ, դա ինձ թվում է ոչ մի բալետի պարուղ այդպես չերելանի, երբ որ դու անպատրաստ ես դուրս գալու բեմ, դու ուղակի ինքդ քեզ չես հարգում, առաջինը մարդ պետք է հարգի իրան եւ այն արվեստը, որով ինքը զբաղվում է, ու դու բոլորի առջև ես պարտաչանանչ քո հանդիսատեսի, քո երեխայի, որովհետև այդ ամեն ինչը դու ցույց ես տալի նաև քո երեխային, դու խստապահանջ պետք է լինես առաջինը քո հանդեպ։ Լինել կարգապահ, պատասխանատու, ճշտապահ, իր մեջ ըստ էության ենթադրում է նաև խոստացածիդ համար պատասխան տալը։ Ժակլին այդ իմաստով խոստովանում է հետևյալը. Սպարտակ ներկայացումներ այդ օրը հայուհի մրցանակաբաշխություններ, որ պետքա շնորհեին ինձ հայուհու կոչում, եւ համընկել էր նույն օրը, օպերայի կողմը գնում էր Սպարտակը, ֆիլհարմոնիայի կողմը գնում էր մրցանակաբաշխությունը։ Ես սկզբից հրաժարվեցի մրցանակաբաշխությունից, ասացի, ես չեմ կարա այդ օրը ներկայացում ունեմ, բայց չէ, հայուհի 2014-ը, պետք է անպայման լինես։ Երկար մտածելուց հետո ասացի, ես կհասցնեմ։ Ինչ եք կարծում։ Ես պարում եմ ժամը 6-ին, համերգ, ընդեղից արդեն մեյքափ արած, պատրաստի Սպարտակից, հենց փորձի շորերով անցնում եմ դեպի օպերա ու հասցնում եմ իմ օպերայի Սպարտակի ներկայացումը եւ շատ հաջող է անցնում։ Բայց սա էլ երևի խոսած պարտաճանանչությունը, որ ես չէի ուզում այն կողնել նեղացնել, որ չմասնակցեին մրցանակաբաշխությանը, եւ նայեք մեկտեղ չտուժեր իմ ներկայացումը։ Այդ ամենին Ժակլին Սարխոսյանը հավելեց. Ամենա երևի կարևոր նաև որ քեզ երեխաները սիրում են։ Սիրում են եւ ձգտում են, մանավանդ դժվար ժամանակներ են հիմա եւ ուզում են քեզանից քաղել, սովորել եւ դու դառնում ես իրանց իդոլը։ Դու նույնիսկ իրանց դաստիարակում ես եւ այն օրն էլ հիշում ենք երեխաների հետ միասին, ասում եմ, եթե դուք մեր վրա չճղայնանաք եւ մեզանից չպահանջեիք, որ մենք ճիշտ ժամանակին բեմ դուս գայենք, հետո սխալ չանենք, երևի մենք ինչին հասել ենք, մենք չենք դառնալ։ Եվս մեկ ամենից ամենապարտաճանը աստղ մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը, և ես առանց չհրաշալու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Աշխատանքի մեջ ես ծայրաստիճան պատասխանատու եւ պարտաճանաչ եմ, սակայն ոչ ֆորմալ պայմաններում, ինչ որ մի միջոցառման կարող եմ ուշանալ, եթե վստահ եմ, որ իմ ուշացումով ոչ մի լուրջ խնդիր չի առաջանա։ Սոֆիա Դիլանյան։ Կան մարդիկ, որոնք ուղղակի հայտարարակ անպարտաճանաչ են, եւ ժամանակի ընթացքում արդեն ինչ-որ տենց մարդկանց ցանկեր դասավորվել, որովհետեւ նրանք ուղղակի չէին գալիս նկարահանումների, հաղորդումների, ձայնագրությունների, ուշանում էին համերգներից, ուշանում էին կարպարատիվներից, ուշանում էին տարբեր տեղերից, որոնց ուշանալու պատճառով կոլապսի էր մատնվում ողջ այդ արարողակարգը։ Տենց է ստանվել, որ միշտ ուշանում ենք։ Ես միշտ սկսում եմ մի 2-3 ժամ առաջ բոլորին զանգել ու ասել «Պրիվետ»։ Գալիս ես, մարդկա ասում են «Դեղերդ խմել ես, գալիս ենք, հայ»։ Մարդկանց, որոնք իմ հետ են աշխատում, ես կարող եմ ուղղակի գերի վերցնեմ այդ օրը, չթողնեմ, որ նրանք գնան, օրինակ 2-3 ժամ դեռ ընդմիջում ունեն ու այդ 2-3 ժամից է սկսելու աշխատանքը, բայց ես կարող եմ նրանց նենց փորձեմ գերեվարել, որովհետև եղել են դեպքեր, երբ որ մարդիկ կորել են, անջատել են իրենց հեռախոսը եւ այլևս չեն վերադարձել աշխատանքի վայրը։ Он улетел. Но он обещал вернуться. Էդո էլ ասում են դե կներես չի լինի, բայց դե ես փորձում եմ իհարկե ծիծաղացնել, այնտեղ շողոքորտել, ինչ որ ուտելիքներ եմ տալիս։ О чём я буду сейчас с ними говорить? Տերևս բոլոր նրանք, ովքեր առիթ ունեցել են Սոֆիայի հետ հրավիրված լինել ինչ որ մի միջոցառման, կփաստեն, որ ինքն այդ իմաստով անկանխատեսելի է։ Վերջին պահին կարող է փոխել որոշումը եւ չգալ, կամ գալ, բայց ուշացումով։
Երբ որ ես կախված չեմ ինչ որ աշխատանքային process-ից, ես կարող եմ լինել չպարտաճանաչ, բայց բնականաբար դա էլի, երբ որ չի առնչվում ինչ որ գործերի կամ բան, ես կարող եմ գալ ինչ որ հավաքույթի ուշ, որովհետև չեմ մտածում, որ դրանից ինչ որ համաշխարհային հարց կբարձացվի, եթե իմանամ, որ այդ համաշխարհային հարցը պետք է բարձացվի, կգամ իհարկե շուտ։ Простите, что опоздала. Кризис в отделе аксессуаров. Понадобилась головная повязка из питона. Най, ми банем кезасу. Ете инч скасум ен кохкиц. Гитсун анкам зангелю асель де инч гнумен кесур лянна инстон. Ха, ампайман пати гнанка. Ес артен скасум ем ньяртай нанал. Инчи амара пет утанасун утанкам зангел. Ари паймана ворвен кере буни мости. Так и дархет гнак сенс гуськом. Чем узум аймар? Ес им мекенев кагам. Ете пет кадзес верцинем кверцинем. Բայց պարտադրել ինձ պետք չի, հիմա ես կարոտում եմ են։ Ալո, ուր եք, եկեք, ուշացանք։ Լուշի, վու ուշ նաչնիտի պիս մինյա, այա պատ եդու, լատնա։ Ենդի, տի շտո, ու նյու դենրար։ Լատնա, նո պսպիշի, պսպիշի ուշ պայի։ Այդ ամենին Սոֆիա Դիլանյանը հավելեց. 2021 թիվը ինձ տվում է ամեն մարդ անհատական, պետք է հասկանա ինչա ինքը ուզում, նյութական բաների մասին չի խոսք, օրինակ ես գիտեմ ինչի մասին է 2021 թիվը իմ համար, դրա համար ուզում եմ երևի թե բոլորիս մաղթեմ, որ մենք մի քիչ ավելի զգոն լինենք 2021 թվին եւ աչալուրջ մեր առջև լինենք պարտաճանաչ եւ շատ ժամանակ այդ sense այդ արտահայտությունները մոռանան։ Եկել է պահով է նախորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու, ոչ հայտնի լուսանկարն են ներկայացնում իրենց ուշադրությանը։ Իդեպ նաև դուք սիրելի լսադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պարտոնական էջերին, որն է ամենից ամենաասխային շուկերտը։ Նես կամ ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա Օվենա խորագրի հերոսը։ Պենելոպա Կրուզնա։ Կարող է այս բաններ, այն որ կակայինա երգում է, «Не помню её имя»։ Բա, բաննա։ Amy Winehouse-նա։ Amy Winehouse։ Այս տարիքից են խելառ մարդ ունեմ, էլի հզորով չի։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շոքերթը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս ավելեմ, ավելի ճիշտ հիշեցնեմ։ Շատ հայտնի մի ասացված կար այն, որ թագավորների քաղաքավարությունը իրենց ճշտապահության մեջ է։ Դե իսկ ինձ նույնը ասում եմ ասել, որ հաջորդ շաբաթել մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շոքերթը եւ իհարկե սրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Դե իսկ մենք հանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Մնացեք մեզ հետ։